աշխատանքային օրերին 14:15, 15:05 եւ 16:45 աշխարհ հաղորդում։ Աշխարհ ամենաուշադիր հայացքը մեր երկրից դուրս ընթացող զարգացումներին։ Բարի օր, լրատվական ռադիո եթերում աշխարհն է, խոսափողի մոտ Լիաննա Խաչատրյանն է, այժմին մեր դիտակետում Ադրբեջանն է։ Արևմուտքը դժգոհ է Ադրբեջանից, Բաքուն չի պայքարում կաշառակելության դեմ։ Կաշառակելությունը ծաղկում է ադրբեջանական բանակում, պաշտպանության նախարարության ֆինանսական ծառայության պետերից մեկը փախել է արտասահման։ Բաքվում հայտնաբերել են Ալ-Ղաիդայի հետքերը։ Ադրբեջանցի գործարարը իր եկամուտների մեծ մասը տալիս է ահաբեկչական կազմակերպությանը։ Այս ամենի մասին առավել մանրամասն կպատմեմ հենց հիմա, մնացեք մեզ հետ։ Արևմուտքի եւ Ադրբեջանի իշխանությունների միջև կապերը կարող են խզվել, իսկ դրա պատճառն այն է, որ Արևմուտքը դժգոհ է Ադրբեջանից։ Բանն այն է, որ Բաքուն չի կատարում կաշառակերության դեմ պայքարի վերաբերյալ ստանձնած պարտավորությունները։ Այս մասին հաղորդում է ադրբեջանական Պոլիգոն գործակալությունը, վկայակոչելով իր հավաստի աղբյուրները։ Արևմտյան շրջանակներում պաշտոնական Բաքվի առջև հստակ խնդիր են դրել, եթե նա ցանկանում է արդարացիորեն պայքարել կաշառակերության դեմ, ապա պետք է առաջին հերթին սկսի իշխանական համակարգից։ Ըստ այդմ նշ Վել է, որ Ադրբեջանի կառավարությունը ինքը մասնակից է կաշառակերությանը, քանզի այն ղեկավարում է ավելի քան 15 տարի։ Այդ պատճառով կառավարությունը պետք է ամբողջ կազմով հրաժարական տա և ձևավորի նոր կառավարություն ամբողջովին նոր կազմով։ Այնուհետև Արևմուտքը գործադիր օղակներում կանցկացնի բարեփոխումներ, իսկ վերջնական նպատակը կլինի նախագահի ներկայացուցիչների լիազորությունների նվազեցումը, գրում է Պոլիգոնը։ Աղբյուրը նաև հայտնում է, որ Արևմուտքը ցանկանում է Ադրբեջանում ստեղծել այնպիսի քաղաքական և հոգեբանական մթնոլորտ, որ առաջիկա ընտրությունները լինեն շատ ավելի թափանցիկ ու բաց։ Միաժամանակ Պոլիգոնը նշում է, որ արևմտյան շրջանակների առաջադրած պահանջներն Ադրբեջանում համարում են անարդարացի, քանզի նման խնդիրներ առաջ չեն քաշվում, երբ խոսքը գնում է հարևան Վրաստանի կամ Հայաստանի մասին։ Ադրբեջանի նախագահ Գերագույն գլխավոր հրամանատար Իլհամ Ալիևի ցուցումով ֆինանսների նախարարության մի խումբ հրահանգիչներ պաշտպանության նախարարության զորամասերում ստուգումներ են անցկացրել։ Արդյունքում կոռուպցիոն փաստեր են հայտնաբերվել։ Մասնավորապես մի շարք զորամասերում ֆինանսական փաստաթղթերը վերացվել են սահմանված ժամկետից շուտ։ Այս մասին Միլազ լրատվական գործակալությանը հայտնել է ֆինանսների նախարարության աղբյուրը։ Պաշտպանության նախարարության զորամասերից մեկում 2009 թվականին ներառյալ բոլոր ֆինանսական փաստաթղթերը վերացվել են։ Պաշտպանության նախարարության ֆինանսական ծառայության պետերից մեկը փախել է արտասահման։ Ներկայում հանձնաժողովն ուսումնասիրում է այս և մյուս փաստերը։ Ստուգումներից հետո զեկույց կներկայացվի երկրի ղեկավարին, հայտնել է աղբյուրը։ Պաշտպանության նախարարության մամուլի ծառայության պետ Թեյմուր Աբդուլայևը ոչ էլ հաստատել է այս լուրը, հայտնում է Միլազը, նշելով, որ ստուգումների հետ կապված իրեն մի շարք ցնցող տեղեկություններ են հասել, որոնք մոտ օրերս կհրապարակվեն։ Լուրեր են տարածվել, որ Բաքվի կենտրոնում գտնվող Բեյաս Ֆալեզ ընկերությունը կապեր ունի Ալ-Ղաիդա ահաբեկչական կազմակերպության հետ։ Բիակետ Աս պարբերականը գրում է, որ այս կապն արդեն քանի տարի է գոյություն ունի։ Ըստ կայքի ունեցած տեղեկությունների, Բեյաս Ֆալեզ ընկերության նախագահ Հաջն Օֆելի բիզնեսը կապված է Աֆղանստանի և Պաղեստինի հետ, ու նա բավական հաճախ է լինում այդ երկրներում, որտեղ հանդիպում է ահաբեկչական կազմակերպության ներկայացուցիչների հետ։ Ընդ որում, Նոֆելն իր եկամուտների մեծ մասը տալիս է Ալ-Ղաիդա, ինչպես նաև լվանում է նրանց կեղտոտ փողերը։ Այժմ այսքանը, ցտեսություն։